Հատվող զուգահեռների մեջտեղում հայտնված իրական մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո կիսաբաց լուսամուտներից ներս բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ մեկ թոք շոույին։ 15-ամյա այս աղջիկն ապրում է մոր, քույրերի ու խորթոր հետ։ Նրա պնդմամբ իր մայրիկի տիկին Ռիմայի հերթական ամուսնությունը դարձավ նրա անհնազանդության պատճառ։ 9 տարեկանից նա ապաստան փնտրեց տարբեր հաստատություններում։ Չափահասության շեմը դեռ չհատած աղջիկը արդեն մի քանի տարի է սեփական խնդիրներին ինքնուրույն է լուծում տալիս։ Իր իսկ նախաձեռնությամբ նա դպրոցից դպրոց տեղափոխվեց և հայտնվեց այնտեղ, ուր տարան քայլերը։ 2014 թվականի հոկտեմբերից նա դադարեց դպրոց հաճախել, իսկ 2015 թվականի հունվարի 1-ի գիշերը որոշեց նոր տարին նշել ընտանիքից գաղտնի։ Նա ինքն էլ չի կողմնորոշվում, թե որն է դպրոց չհաճախելու ու ուսումնական գործընթացից դուրս մնալու իրական պատճառը՝ սոցիալական խնդիրները, թե նոր տարվա գիշերը սեռական հարաբերություն ունենալը։ Ուրիշ դպրոց կիսաբաց լուսամուտների եթերում։ Եվ այսպես 15-ամյա աղջկա պատմությունը, այս ամենի նախապատմությունը և հետագա անելիքները հենց հիմա մեր եթերում։ Նրան մենք պայմանական այսօր հասկանալի պատճառներով կկոչենք Անի, դիմավորենք։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Եվ այսպես տեսանյութում մենք լսեցինք, որ մայրիկի հերթական ամուսնությունը ձեր անհանդուրժողականության պատճառ է դառնում։ Դա թվով որերորդ ամուսնությունն էր մայրիկի։ 6-րդ։ Ճիշտ ասած, ես չէի ուզում։ Իսկ ձեզ հարցրեց մայրիկը։ Ճիշտ ասած, չէր ուզում, մեր հարևանները տենց իրան ասեցին գնա, տենց հարևանները տենց ստիպեցին բան, տենց գնաց, բայց դե ես չէի ուզենում, դե իմ կարծիքը ճիշտ ասած չհարցրեց։ Հետո տենց որ ինքը ամուսնացավ, ես չէի ուզում գնա իր հետ, իր ամուսնու հետ ապրելու։ Տենց ես մնում էի մեր գյուղում, մեր հարևանի հարսի հետ, իրանց տունը, իրանց տնից դպրոց էի գնում։ Դու 4 քույրերից մեկն ես։ Քույրերդ բոլորը նույն մայրիկից են, բայց տարբեր հայրիկներից։ Ինչը չէր ստացվում մայրիկի մոտ տղամարդկանց հետ, որ անընդհատ նրանց փոխում էր։ Դե ճիշտ ասած, քույրիկիս երկու քրոջս հայրը այստեղ Հայաստանից չեն եղել, մայրը Սունգայիթից է, այնտեղ է ամուսնացել, տենց կռվի ժամանակներին բաժանվել են։ Ինչ է տեղի ունենում անցած տարվա նոր տարվա գիշերը։ Այդ ժամանակ ես գինի էի խմել, ու տենց պարկել էի, հեռախոսով խաղում էի։ Ինչքան էիք խմել։ Դե 3 տենց փոքր բաժակ։ Տենց 3 օղուպ բաժակ, թե 3 գինու բաժակ։ Հա, տենց 100 գրամանոց բաժակներ էին։ Դրանք փոքր բաժակ չեն, դա նույնիսկ մեծ է։ 100 գրամանոցը նորմալ են, բանվորագյուղացիական բաժակներն են, էլի։ Այսինքն 300 գրամ գինի կարձեր օրգանիզմում 14 տարեկանում։ Լավ, ովքերով էիք սեղանի շուրջ։ Դե բոլորս, ընտանիքի անդամները, քույրս, մայրս, այն մյուս քույրը երեխայի հետ։ Դրանից հետո ես գնում եմ պարկեմ, որ քնեմ։ Այդ ժամանակ զանգում է ինձ այն տղան, ում հետ էս որ խոսում էի շուրջ 2 տարի։ Դրանից հետո ես այդ ժամանակ իր հետ չէի խոսում, կռվել էի, հետո տենց բան արեցի, ասեցի էլ չզանգես ինձ, որովհետև ես չեմ ուզում էլ շփում ունենամ։ Հետո տենց ասեց, լավ, դու գիտես, ու անջատեց, հետո մի անտես զանգեց, ասեց, քո հետ լուրջ խոսալու բան ունեմ, ասեցի, արագ ասա, որովհետև ես ուզում եմ քնեմ, մի խանգարի բան։ Հետո տենց ասեց, չեմ կարա հեռախոսով ասեմ, դուրս արի կասեմ, ասեցի, չեմ կարա, որովհետև արդեն պարկած եմ, ասեց, ոչինչ։ Հետո տենց հելը հակնվեցի, մեր տան երկրորդ մուտքով դուրս եկա։ Այդ ժամանակ ծնողներս էլ էին քնած, բոլոր ընտանիքի անդամները։ Հետո տենց դուրս եկա, տենց քայլում էի, բայց արդեն որ ուզում է հակնվում էի, այդ ժամանակ գլուխս պտտում էր, ցավում էր մի տեսակ, համեմ սիրտս էլ էր խառնում։ Տենց ինձ զսպելով տենց քայլեցի հասա նրան ու հետո տենց քայլեցինք մեր հարևանի հայատ, հասանք այդտեղ ու կանգնեցի,
ասեցի, չեմ ուզում այստեղ ոչ մեկ տենա։ Մեզ դու այդ մասին նաև պատմեցիր այնտեղ, որտեղ դա եղել է։ Մենք դեպքի վայրում եղանք եւ դու քո զգացմունքների եւ այդ օրվա ապրածի մասին կիսվեցիր հենց տեղում։ Եկեք նայենք էկրաններին։ Սենց քայլելով եկել եմ, հասել եմ այստեղ։ Հետո ճանապարհին գլուխը սենց պտտվում էր, ասեցի չեմ ուզում մեզ ոչ մեկ տեսնեն, ու ինք առաջարկեց, որ մենք կարող ենք գալ այս տանը նստել։ Հետո ես այտենց համաձայնվեցի, մտանք ներս, եկանք հասանք ստեղ, նստեցի ստեղ խոտերի վրա, մի քիչ թույլ էի զգում ինձի, խոսացինք իրար հետ, խոսացինք ու ասեցի ես չեմ ուզում քո այդ շփում ունենամ, ասեց այդ արդեն քո գործն է, ինքը մոտեցավ ինձ, բռնեց աջ ձեռքս, հետո ասեցի թող, հետո եկավ բռնեց այն մի ձեռքս, ես վախենում էի շատ, բայց չէի կարող դիմադրել, որովհետև շատ թույլ էի, ասես բրթեց հետ, ես վախենում էի, բայց չէի կարում խոսայի այդ ժամանակ, այդ ժամանակ իմ հակը սպիտակ շլվար էր, մի ձեռքով բռնել էր իմ երկու ձեռքը, մյուս ձեռքով արձակեց իմ շալվարի կոճակը, հետ հրեց, իր այդ անդամը, հետո անեց, տենց հեշտոցի մեջ դրեց, ես վախենում էի, չէի իմանում ինչ անեմ, հետո ինքը իր ուզած արեց, ոնց են ասում, սեքս, հա, ինքը արեց, հետո թող ես դս գնաս, որ դու խմում ես նստած, բա ծնողը չի ասում դու փոքր տարիքով աղջիկ ես, ինչ ես այսքան խմում? Դե այդ ժամանակ որ խմում էի, մաման մեր մոտ չէր, քուրս էր, այն մյուս քրոջս հետ, այտենց… Դա առաջին անգամ էր։ Հա, առաջին անգամ էիր առհասարակ ոգելից խմիչք օգտագործում, մինչև դա երբեք։ Չէ, ընդհանրապես չէի խմում։ Ու առաջին անգամ հենց նման չափաբաժնով։ Լավ, ուզում եմ առադառնալ այս տղային, ում հետ պատմությունը կապված է։ Որքան է ձեր տարիքային տարբերությունը։ Դե ես այդ ժամանակ 14 էի, իսկ ինքը 24, 10… Որտեղից ձեզ այդ կապը, ո՞նց եք ծանոթացել, մանավանդ որ 2 տարի շփվել եք, 12 տարեկանից։ Այդ ժամանակ ես իրան մեր փողոցում էի տեսեմ, այտենց ընկերուհուս միջոցով այտենց խոսացել էին իր հետ ու… Որպես ով էր։ Դե որպես ընկեր։ Պարզապես ընկեր։ Մենակ խոսացել եք, տեսել եք իրար, թե հեռախոսով խոսացել եք տենց։ Դե տենց հեռախոսով խոսացել ենք ու ընդհանրապես այդ 2 տարվա ընթացքում 3 անգամ ենք տեսել իրար, բայց հեռվից։ Իսկ ծնողը տեղյակ է եղել, որ դու տղայի հետ ես հանդիպում այդ տարիքում։ Ոչ, այդ ժամանակ տեղյակ չի եղել։ Որքան ժամանակ անց տեղեկացավ այդ մասին։ Դե այդ պատմության դեպքից հետո։ Դուք նշեցիք, որ հանդիպել եք այդ օրը, հա, եւ գնացել եք, ձեզ առաջարկել է մտնել ինչ որ տուն, որտեղ մենք տեսանյութում տեսանք։ Եթե դուք երբ որ դուք նկատեցիք, որ ինքը ինչ որ քայլեր է ձեռնարկում, որոնք դուք շատ գեղեցիկ նկարագրում եք, դիմադրել, բղավել, գոռալ, հնարավոր չէր օգնություն կանչել, այսինքն ստացվում է, որ դուք ենթագիտակցորեն համաձայնվել եք կատարված գործողության հետ։ Դե ոչ, որովհետև այդ ժամանակ արդեն ուշ գիշեր էր, ինձ թվում էր ոչ մեկ չի լսի, որովհետև այդ ծնողներս քնած էին, հետո որ գոռայի, բղավեի, բոլորը կիմանային ու տենց մեծ վեճ կստացվեր։ Ինձ հետաքրքիր է մի բան, կատարվածը դուք ո՞նց եք գնահատել, այսինքն դուք դիմադրել եք, թե հաճույք եք ստացել դրանից, որովհետև եթե դուք այնուամենայնիվ դա ձեր կամքին հակառակ լիներ, դուք ես ձեր խոսքում չլսեցի նման բան, փորձել եք հակադրվել, թե կուզ եւ բղավ եք օգնություն կանչեիք, վերջիվերջո թույլ չտալով, որ պրոցեսը արդեն խորանա, հասնելով միջև հարաբերության։ Դե ճիշտ ասած, որ ես այդ ժամանակ իրան հրում էի, որ ինքը ինձ մոտեցավ, ես իրան հրում էի, ճիշտ ասած ասում էի, եթե սրա համար եք կանչել, ես կարամ գնամ, ասաց չէ, տենց ճիշտ ասած ես չէի գոռում, արդեն ասացի, որովհետև չէի ուզում ոչ մեկ իմանար, որովհետև մեծ վեճ կարար ստացվեր։ Դուք հանդիպել եք երբևէ ուշ ժամի։ Չէ, այդ առաջին անգամն է։ Որն էր պատճառը համաձայնության, որ դուք նոր տարվա գիշերը որոշում եք այնել ոգելիցը այդ աստիճան չարաշահած դեպքում դուրս գալ հանդիպման։ Դե հետո համաձայնել, քայլերը ուղղորդել մի տարածք, որտեղ
մութ է, բնակելի չէ, ենթադրել կարելի է, որ ինչ-որ մի բան կարող է ստացվել այնպես, ինչպես չեք ուզում։ Օրինակ, սրանք ենթադրություններ են։ Դե դրա դուրս եկա նրա համար, որ ինքը էլ ինձ ընդհանրապես չզանգի, որ ինձ չանհանգստացնի, ես չէի ուզում շփում ունենայի իր հետ։ Տուն մտակ, ինչ պատրվակով այդ լքված տուն։ Դե այդտեղ որ ոչ մեկ չտեսներ։ Ահա, ինչ ունեիք խոսելու, ինչ ձեզ չպետք է տեսնեին։ Դե ճիշտ ասած ինքն էլ էր, ասում էր թող չտեսնեն մեզ, ոչ մեկ պետք չի։ Ներգություն, Անի, հա, ես երկու ինֆորմացիա եմ ուզում համադրել։ Ես չէի ուզում որևէ մեկը ինձ տեսներ, միևնույն ժամանակ վրեժիային հարցին, թե ինչու չբղավեցիք, ասում եք, որ բոլորը քնած էին այդ ընթացքում, գուցե եւ բղավոցները տեղ չհասնեին ու ձեզ օգնության որևէ մեկը չկար։ Եթե բոլորը քնած էին ու տարածքում որևէ մեկը չկար, ապա ինչու էր պետք պահկվել, ինչու տարածք մանգալ, որ որևէ մեկը չտեսնի ձեր հանդիպումը, ականատես չլինի դրան։ Դե ճիշտ ասած, այդ ներս գնալ իր գաղափարներ, ամենաշատ ինքն էր ուզում, իրան որ չտեսնեն, իր ծնողներին չասեն։ Ով է այդ տղամարդ և իրականում ինչ է տեղի ունեցել նոր տարվա գիշերը և ինչու 15-ամյա աղջիկն այսօր պնդում է, որ 9 տարեկանից ինքնուրույն է կայացրել սեփական որոշումները և կայացնելուց հետո դրանք իրագործել։ Փոքրիկ դադարից հետո մենք շոկային բացահայտումներով վերադառնում ենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար։ Հեռու մի գնացեք։ Եթե ամենափոքրիկ օգնությունը մարդուն կարող է երջանիկ դարձնել, ապա ինչու չտալ նրան այդ հնարավորությունը։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում և կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում մշտապես պատրաստ են ձեր կողքին կանգնելու։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Գործին միանալու համար Հայաստանում կարող եք զանգահարել մեզ 060 50 33 17 և Միացյալ Նահանգներում 81 890 40 50։ Անի, դուք պնդում եք, որ մայրիկի վերջին ամուսնությունից հետո դուք 9 տարեկան էիք այդ ժամանակ, դուք բոլոր որոշումները ինքնուրույն եք կայացրել։ Եվ կայացնելուց հետո նաև իրագործել դրանք։ Կարող եք թվել այդ որոշումները, ինչ եք որոշել եւ արել։ Դե որոշեցի, որ չեմ գնա իրանց հետ ապրելու։ Ահա։ Ու տենց որոշեցի, որ ճիշտ ասած մեր յուղապետի քարտուղարն էր եկել, ասեց, ինչ ես ուզում, ես էլ ասեցի, ուզում եմ գնամ մանկատուն։ Ու տենց ասեց, ինչի համար ես ուզում գնաս, ասեցի, որովհետև այնտեղ հանգիստ կլինեմ, չեմ ուզում գնամ այնտեղ, որտեղ իմ մայրն է ապրելու։ Ու տենց իրանք ասեցին, լավ, հետո տենց զանգեցին, չգիտեմ որտեղ։ Ինչի չես ուզել, կոնկրետ կպատասխանես այդ հարցին, ի՞նչ նախանգարել, որ մամայի հետ ապրես։ Դե որովհետև մտածում եմ, այդ մարդու հետ ես չեմ կարողանա ապրեմ, ամեն ինչի վրա կխոսա, չգիտեմ, չէի ուզենում։ Այդ տեսակ մարդեր, թե դուք դա ենթադրում էիք բարձրապես։ Չէ, ենթադրում էի։ Լավ, ինձ ցուցակը նայում են ձեր դպրոցների, աչքերս անկեղծ ասած հնարույնս բարձրացավ։ Ինչու եք այսքան դպրոց, այսքան ուսումնական հաստատություն փոխել, մանկատուն, գիշերօթիկ դպրոց, դպրոց, սովորական հանրակրթական դպրոց, եկեք թվարկենք դրանք, հա։ Դե դպրոց որոշեցիք մանկատուն գնալ, խնդրեցիք, որ ձեզ մանկատուն տեղափոխել։ 9 տարեկանում ձեզ տարան մանկատուն, հետո մայրիկը եկավ, այնտեղից վերցրեց, այնտեղից բերեց մեր տուն, որտեղ ապրում էր այդ մարդու հետ, հետո ես այդ տեղ դպրոց էի գնում, հետո տենց ատամս ցամ էր, տենց դպրոց չգնացի, դրանից այդ ժամանակ մեր հարևանի տանն էինք, մեր ուսուցիչը զանգեց, դասղեկը, ասեց, ինչի՞ չես դպրոց եկել, ասեց, մամաս ասեց, որ ատամը ցամա, վաղը կուղարկեմ։ Մեր հարևանը առաջարկեց գիշերօթիկ դպրոց։ Ատամի ցավի պատճառով։ Չէ, ուղակի ասեց, այնտեղ ամեն ինչ լավ կլինի, տենց խոսացինք։ Իսկ ի՞նչն էր վատ դպրոցում, որտեղ ձեր ատամը ցավում էր։ Դե վատ չէր, ուղակի որ այդ օրը չէի գնացել, ասեց, բան, չգիտեմ ինչ եղավ, որ իրան ինքը ասեց, գնա այդ գիշերօթիկ դպրոց։ Լավ, դուք ինչի՞ վ գնացիք գիշերօթիկ դպրոց, այն էլ ձեր քաղաքից տեղափոխվում եք մայրաքաղաք։ Դե հետաքրքիր էր, էլի ինչ կա այնտեղ, ինչ են անում երեխեք այնտեղ։ Ինչպես հասակ Երևան։
Դե այդ ժամանակ ուսուցիչ կար մի հատ, մեր հարևանին ծանոթ էր, առաջարկել էր իր երեխեքը գնային, այդ դպրոցում սովորեին, ես մեր հարևանին ասեցի կարող եմ ես էլ գնալ, ասեց հա կարաս, ու զուտ նրա համար էի ուզում գայի, որովհետև հետաքրքիր էր Երևանը ինչ տես, ինչ ձև է. Որքան հաճախեցիք այդ հաստատություն և ինչու այսօր չեք գնում դպրոց։ 2 տարի սովորեցի, ավելի ճիշտ մի տարի լիովին սովորեցի, հետո 2 ամիս մյուս տարվանից, հետո այս խնդիրների պատճառով տենց… Դուք դա ինչ եք անվանում, բռնաբարություն, սեռական կապ, ինչ եք անվանում։ Դե ճիշտ ասած ես ինքս էլ չեմ հասկանում, բայց տենց… Հենց ճիշտ եմ հասկանում, չէ՞, Երևանի դպրոցում, այդ գիշերօթիկ դպրոցում ներողություն արկածի, դուք սկսեցիք շփվել տղայի հետ։ Հա։ Դուք ունեիք այնտեղ հեռախոս։ Հա, այդ ուսուցիչներից տենց գախնի պահում էինք։ Չէր թույլատրվում։ Չէ, այդտեղ չէր թույլատրվում։ Գալիս էր ձեզ այցի այդ տղան։ Չէր գալիս։ Եղել է այդպես, որ դպրոցից ինչ-որ ղեկավարությունը ձեզ հեռացնի։ Դե չէ։ Չէ, տեսեք մի հատ այսպիսի բան, հա, անկախ նույն տարբերություն մայրիկի, չնայած մայրիկի տվյալներին հետո կանրադառնանք, ինքը երևի հորգեներն է ժառանգել, բավականին ուժեղ նյարդային համակարգով, բավականին հավասարակշռված, ֆլեգմատիկ տիպին է պատկանում, որը ասենք այդպես բաների մեջ ընկնող չի, հա, ազդեցության տակ։ Եվ նախնական, երբ որ մատնահետքերն անցկացնում ենք, ասում ենք ալկոհոլի նկատմամբ կախվածություններ չկա, չնայած այստեղ տեստը ցույց էր տալի, որ ինչ-որ կախվածություններ կան ձեր մոտ։ Հիմա որ մեկը ընդունենք որպես ճշմարտություն։ Մի քիչ չգիտեմ, այդ խապվածի կերպարը, չնայած այսպես թե այնպես դու տարիքը դեռ այնքան հասուն չի, որ կարողանա այդ ամբողջ պոտենցիալը օգտագործի, միգուցե, բայց փոքրինչ մի քիչ շատ էիք ժպիտով պատում այդ ամեն ինչը, ինչ որ քո համար ավելի նորմալ էր, որ քեզ որևէ մեկը օգտագործի, պղծի, բայց ոչ մեկ չիմանա, հա, դրա մասին, ավելի լավա ձեն չհանեմ, հա, այդ ճիշտ էր ըստ քեզ։ Դե ճիշտ ասած տենց էի մտածում։ Դա էիր մտածում, որ չես գոռացել կամ դիմադրել։ Դե չէի ուզում նրա համար գոռայի, որովհետև խայտառակ վիճակ է լինելու։ Իսկ սենց խայտառակ չես աղել, երբ որ քեզ մեկը օգտագործում այդ խայտառակություն, չի։ Դե դա էլ է։ Այդ նորմալ է։ Դե դա էլ է, որովհետև ես… Իմ համար հետևանքներն են ավելի տարօրինակ ու որոշումները կայացում։ Դուք սկսում եք չգնալ դրանից հետո, չեք գալիս ավելի ճիշտ մայրաքաղաք, օժանդակ դպրոց այդ։ Հա, դե ես այդ ժամանակ ընկերուհուս պատմել էի այդ դեպքից մի քանի օր հետո, տենց ինքը զանգեց, ասեց գիտես, որ դասատուները գիտեն դրա մասին, ես հարց տվի որտեղից գիտեն, ասեց չգիտեմ, իմացել են։ Իսկ մինչև դա իրականում ով գիտեր այդ մասին։ Մենակ ինքը գիտեր այդ ընկերուհիս։ Ահա։ Ահա, ու տենց ինձ մտածում էի, որ ինքն է ասել դասատուներին, ու դրանից հետո չէի ուզում ընդհանրապես դպրոց գնամ, որովհետև անդադ հարցեր կտան։ Դեսել Մենք սկսեցինք անի ստուգել այն ամենն, ինչ դուք ասում էիք, եւ ուղարկեցինք պաշտոնական նամակ այն հաստատություն, որտեղ դուք սովորում էիք։ Ըստ ձեզ ի՞նչ պատասխանեցին։ Դե երևի ասել եմ, որ ամուսնացել եմ ու տենց։ Բացարձակ, ի պատասխան մեր գրությանը 2 օր անց հաստատությունը մեզ պատասխանում է, որ ձեր մայրիկի բանավոր խնդրանքով, հեռախոսի միջոցով, ֆինանսական դժվարությունների պատճառով նրանք դուք պարզապես դպրոց չեք գնալու։ Ձեր մայրն է հրաժարվել դպրոց ուղարկել։ Սա պաշտոնական պատասխանն է օժանդակ դպրոցի կիսաբաց լուսամուտներին։ Կմեկնաբանեք։ Դե ճիշտ ասած միգուցե իրանք փոխել են այդ, ճիշտ ասած իրանք զանգել էին, դե ես ասել էի դասատուներին, որ ամուսնացել եմ այդ տղայի հետ ու էլ չեմ գալու դպրոց։ Հետո քույրիկիս էի խնդրել, որ ընկերուհիս զանգի ու նման բան ասի, ու չգիտեմ։ Ձեզ որևէ մեկը չհարցրեց, թե դուք ոնց եք 15 տարեկանում ամուսնացել։ Չէ։ 14 դեռ, այլի ճիշտ։ Չէ, հարցեր չեն տվել։ Հետաքրքիր է, իսկ դրա մասին առհասարակ պիտի հաղորդում տային, ճիշտ է։ Միանշանակ, քանի որ
Աղջիկը անչափահաս է, համապատասխան գիշերօթիկ դպրոցի ղեկավարությունը անմիջապես պետք է ոստիկանություն հաղորդում տար, որ վերոնշյալ անձը հայտարարել է այն մասին, որ ինքը ամուսնանում է։ Այսինքն տվյալ դեպքում դուք իրավունք չունեիք ամուսնանալու, ձեր ծնողների համաձայնությունը անգամ ձեր օրենքը թույլ չէր տա, որպեսզի դուք կարողանայիք ամուսնական կապի մեջ անգամ քաղաքացիական ամուսնական կապի մեջ գտնվել վերոնշյալ անձի հետ։ Մենք այսօր որևէ վստահություն չունենք անկեղծ ասած այն հանգամանքի վրա, որ օժանդակ դպրոցի տնօրինությունը տեղյակ եղել առհասարակ հանգամանքին, և դրանից հետո մեզ հետ ամենայն դեպս ոչ զրույցի ժամանակ, ոչ էլ նամակի մեջ որևէ կերպ չի շոշափվել ամուսնության սեռական կապի հարցը։ Ընտանիքում ձեզ մոտ առաջինը դուք դեպքի մասին նոր տարվա գիշերը տեղի ունեցած պատմում եք ձեր քրոջը։ Հա, դե իրա հետ խոսում եմ, մենք գնում ենք միասին բժշկի, դե մինչև այդ քրոջս ասելը տենց ցավեր ունեի, տենց գնացինք բժշկի, այնտեղ մի հատ գինեկոլոգ կար, տենց դեղեր նշանակեց, ասեց ուղակի մրսածություն է, տենց առանձներություն իհարկե, առանց զննելու, հա, ասեց ուղակի մրսածություն է, բայց դուք պատմեցիք ինչ դեպք է տեղի ունեցելու ինքը դրանից հետո ասես մրսածություն, չէ, չպատմեցի։ Իսկ ինչ եք ասել, որ բժշկեք։ Եկեք առաջին դեպքով խոսենք Էսմիրայի հետ, ով պատմությանը տեղյակ է եղել դեպքից միայն 5 ամիս անց։ Եկեք հասկանանք ինչ հանգամանքներում ինֆորմացիան դարձավ նաև նրա սեփականությունը։ Դիմավորում ենք պայմանական անունը ունեցող Անի քրոջ։ Բարի երեկո, Էսմիրա։ Ինչպես քույրը ձեզ հայտնեց այս ինֆորմացիան և արդյոք քույրն էր հայտնողը։ Ես իմացա, որ ինքը ասեց, հորս ցավում է, ձեռքս ցավում է, ասի երևի մրսել ես, էլի տակ ջուր նստի, կանցնի։ Նու ինքը իմ ասաց, արեց, ասի պարկի։ Պարկի, բանը նստեց վաննա ու պարկեց։ Պարկեց, ասի անցավ ցավը, ասեց, հա, մի քիչ անցավ։ Ու հետո դրանից հետո ինքը դաշտան ունեցավ։ Մի օր երկու չանցավ, կտրվեց։ Դրանից հետո նորից մայրս վերցրեց իրեն, գնացին հիվանդանոց։ Այդտեղ հիվանդանոցը ասի, որ ինքը գնաց եկավ, ասի, ինչ ասեցին, ասեց բժիշկ ասելա, որ մի քիչ վնասվել եմ։ Ինչն է վնասվել, ինչն է վնասվել։ Իրա հարգանդը։ Դուք չեք խոսել բժշկի հետ։ Ոչ, մայրս ա գնացել իրա հետ։ Լավ, ձեզ ինչպես հայտնի դարձավ են հանգամանքը, ինչ էր տեղի ունեցել նոր տարվա գիշերը այն տղայի հետ, ում անունը բնականաբար հասկանալի պատճառներով համենի դեպս ես չեմ պատրաստում բարձրաձայնել։ Ինքը իր անդամը դրա չէ։ Ձեզ ով է պատմել դա։ Քույրը, ի՞նչ հանգամանքներում։ Որ ես հունվարին դուրս եմ եկել։ Ինչքան ժամանակ անց դեպքից, 5 ամիս։ Ինչպես եղավ այդ օրը, որ ձեզ պատմեց։ Պատմեց, որ ինքը այդ որ է տղայ դուրս ա եկել։ Ինչի պատմեց հենց այդ օրը, ինչի դրանից 2 օր առաջ չպատմեց կամ 2 օր հետո այդ դեպքից։ Ինչ եղավ այդ ժամանակ, որ սկսեց պատմել։ Որ ինգրա փորձամեր ասում, նոր պարզվեց, հետո ես իրան ասեցի, ինչ ա եղել, էլի ինձ ճիշտը ասա, ինչ ա, ինչ պատճառա, որ քո փորը ցավում ա, ասեց ինքը ինձ բռնաբարել ա։ Դուք ծանոթ եղել եք այդ տղային։ Այո։ Դուք գիտեիք, որ շփվում են նրանք։ Հա, ինքը բան արա, պատմել, ասել ա։ Տեսել եք այդ տղային։ Այո, տեսել։ Ո՞վ էր, ինչի էին շփվում նրանք, ի վերջո տարիքային տարբերություն։ Նրանք շփվում էին իրա ասելով, որ կամուսնանան, ամեն ինչ լավ կլինի, այդ պայմանով իրանք շփվում էին 14 տարեկանում։ Ձեզ համար նորմալ է, եթե երբ որ 9 տարեկանում արդեն քույրը որոշումներ է կայացնում։ Այս տղամարդը առաջի տղամարդն է քո։ Ճիշտ ասա, հա։ Առաջինն է։ Ահա։ Երբևիցե ոչ մի բան չի եղել։ Չէ։ Ես իհարկե նաև կխնդրեմ հարգարժան հոգեբաննել ուրախadir լինի, ես մեր հերոսի խոսքում կաշկանդվածություն, լարվածություն եմ զգում եւ մի քիչ էլ խոսքի զքողվածություն, այսինքն այն ամենը չեմ մի քիչ անհավատալի է եւ նկատում եմ, ինչ որ փաստեր փորձում են ոչ այդքան ներկայացնել այնպես, ինչպես որ կա, զգացվում եմ, որ շատ լարված է մեր։ Չէ, բացի լարվածությունը, Վերջան, նոր հետ ենք զրուցում,
իրեն չենք հետազոտել, մայրիկին եւ անիին ենք հետազոտել ըստ երևույթին, նո մայրիկի մոտ էլ կա որոշակի խնդիրներ։ Մենք մայրիկին դեռ հնարավորություն կունենանք այս երեկոյի ընթացքում լսելու։ Տարբեր են էլի գենետիկորեն, դրա համար ու այդ մասին էլ կխոսենք փոքրիկ դաթարից հետո։ Իրականում դեպքից նոր տարվա գիշերից հետո Անին հանդիպում ունեցել է այս տղայի հետ թե ոչ, եւ ինչու նա միայն դեպքից ամիսներ անց որոշեց ոստիկանությանը հյուր գնալ պատմելով պատմությունը։ Փոքրիկ դաթարից հետո մենք կքննարկենք պանրամասները, հեռու մի գնացեք։ 9 տարեկանում նա որոշեց եւ դրանից հետո սկսեց գործել։ Ինչ է տեղի ունեցել 14 տարեկան աղջկա այդ նոր տարվա գիշերը։ Մենք քննարկում ենք այսօր երկրի մեկ թոփ շոուի տաղավարում։ Բարև ձեզ, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ 15-ամյա այս աղջիկն ապրում է մոր, քույրերի ու խորթոր հետ։ Նրա պնդմամբ իր մայրիկի տիկին Ռիմայի հերթական ամուսնությունը դարձավ նրա անհնազանդության պատճառ։ 9 տարեկանից նա ապաստան փնտրեց տարբեր հաստատություններում։ Չափահասության շեմը դեռ չհատած աղջիկը արդեն մի քանի տարի է սեփական խնդիրներին ինքնուրույն է լուծում տալիս։ Իր իսկ նախաձեռնությամբ նա դպրոցից դպրոց տեղափոխվեց եւ հայտնվեց այնտեղ, ուր տարան քայլերը։ 2014 թվականի հոկտեմբերից նա դադարեց դպրոց հաճախել։ Իսկ 2015 թվականի հունվարի 1-ի գիշերը որոշեց նոր տարին նշել ընտանիքից գաղտնի։ Նա ինքն էլ չի կողնորոշվում, թե որն է դպրոց չհաճախելու ու ուսումնական գործընթացից դուրս մնալու իրական պատճառը՝ սոցիալական խնդիրները, թե նոր տարվա գիշերը սեռական հարաբերություն ունենալը։ Ուրիշ դպրոց կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք տաղավար եւ այստեղ ուզում եմ հրավիրել միանգամից մեր հերոսուհու Անի մայրիկին տիկին Ռիմային, դիմավորենք։ Բարի երեկո տիկին Ռիմա։ Ով էր այդ տղան, ում հետ շփվում էր ձեր աղջիկը։ Այդ տղան մեր հարևանն ալիլ։ Ինչ կապ ուներ ձեր աղջկա հետ։ Այո, դա չեմ իմացել, նոր եմ իմացել, որ տան կապան իմացել։ Նոր ինչ ասել են նոր։ Նոր երբ կուլիսներում, այստեղ Երևանում։ Չէ, այդ էլ վլա հունվարի 1-ին 2-ին թե։ Ահա։ Տան հանդիպել են։ Ու ես չեմ իմացել այդ մասին։ Երբ եք իմացել։ Իմացել եմ նոր, որ մայիսի 18-ին վրսա դիմում գրելա, մենակ հետ եմ իմացել, նրանց հետո ես իրան կզնվեցի։ Իսկ ինչու է մայիսի 18-ին դիմումը գրել, ոչ թե հունվարի 1-ին, 2-ին։ Չի գրել, բանարել, հավատացելա այդ տղին, որ ես տհը մտածեցի, իմ մտքում ուսի, չեմ իմացի, որ այդ բառը կա։ Հիմա եկեք պարզենք իրականում ինչի է այդքան սպասել, Անի, ում էիք սպասում։ Շփում եղել է դեպքից հետո տղայի հետ։ Դե մի քանի անգամ հեռախոսով ենք խոսացել։ Ահա։ Դե պետք է մենք ամուսնանայինք դրա համար։ Դա ձեր պլաններով թե։ Դե իմ մտածելով այդեն։ Իսկ հարց տվել եք։ Դե հարց տվել եմ, ասում էր կսպասիր։ Ինչին։ Դե չգիտեմ ինչին։ Իսկ այն ինչ տեղի է ունեցել գիշերը ձեր մեջ։ Դա քննարկել եք դեպքից հետո։ Դե հա, ասել էի, ասում էր, դե նույն բաներ ասում, սպասիր։ Ինչին սպասիր։ Դե գոնե առողջական խնդիրներ ասել ես, ինչ որ ցավեր ունեմ կամ ինչ որ բան կա վերջի վերջո։ Դե դրա մասին չեմ ասեմ։ Դուք որոշում ոչ թե ինքը, դուք պետք է սպասեք, ինքը պետք է սպասեր, դուք եք անչափահաս։ Բայց ինչի՞ց էիք որոշել, որ դա հենց այն տղամարդն է, որի հետ պետք է ամուսնանա։ Ինքը ձեզ խոսք էր տվել ամուսնություն։ Հա։ Ասել էր, երբ որ ձեր հետ ծանոթացել է, ասել է, որ ձեր հետ պետք է ամուսնանա։ Է գոնե մի անգամ համա հետաքրքրվել էիք, ինչ առավելության համար 24 տարեկան տղան որոշել ձեր հետ ամուսնանալ։ Բացի այդ, որոշում եք, դուք ասում եք, որ որոշել էիք ամուսնանալ, բայց պարզվում է ձեր տան անդամներից ոչ ոք դրա մասին տեղյակ չի։ Այսինքն դուք միայն այդ տղայի հետ որոշել եք, խոսել եք, որ պետք է ամուսնանաք, բայց ոչ ձեր մայրը, ոչ քույրը, ոչ ոք տեղյակ չի։ Դա այդ ժամանակ, երբ որ իմանայինք հաստատ ամուսնանալու ենք, այդ ժամանակ կասեին։ Ինձ թվում է բռնաբարություն չի եղել, դու ուղակի հիմա ստում ես, ուղակի հետո ինքը քեզ չի ուզել, հիմա դու եկել ես բոլորին ասում ես, որ քո կյանքում եղել է բռնաբարություն, քանի որ տղան չի ուզում քո հետ ամուսնանա, ճիշտ է։
Չէ, տենց բան չկա։ Այսպեսի մի, դուք 5 ամիս պաստորեն շփվել եք այդ դեպքում Վարյան դեպքից հետո։ Այդ 5 ամսվա ընթացքում նմանատիպ փորձեր համբուրվելու, գրկախառնվելու, հարաբերություն ունենալու եղել են։ Ոչ։ Բա ինչի՞ հենց մայիսին որոշեցիք դիմում գրել։ Դե ասացի, որ հետո մտածում էի մենք կամուսնանանք, իսկ հետո տընց ինքը իրան հերո էր պահում, չէր զանգում, զանգերից էլ չէր պատասխանում։ Եվ այդ ժամանակ որոշեցիք դիմում գրել նոր։ Ես ինքն հենց նկատեցիք, որ ինքը հորիզոնում չկա։ Հա։ Իր քայլերը չի կատարում, խոստումները չի կատարում, որոշեցիք դիմում գրել։ Հա։ Ու նոր սկսեցիք պատմել, նոր պատմել եք մայիսին, թե ինչ է եղել հունվարին։ Իսկ տղան ինչպես արձագանքեց ձեր դիմում գրելուն, ձեր այս ամեն ինչը։ Դե սկզբից չէր հավատում, հետո մեր հարևանին ասում էր՝ գնացեք իրան, ասեք, ինչքան փող ուզում ա, ես իրան կտամ։ Ահա։ Մենակ թող տես բաներ չանի։ Դուք էլ եք, չէ՞, որպես մայր զրուցել այդ տղայի հետ։ Եվ ո՞րն էր թեման։ Ես այդ տղային որտես ա իրար հետ մստակ կամազի ցինանում, ես տղի մտկացա ու ասացի. Տղա ջան, դու ինչ ես մտածում, կամ մորած իմ ռախից, կամ էլ դուք եք գնցե որոշել։ Իսկ ձեր համար նորմալ էր, որ տղան տարիքով մեծ 15-14 տարեկան երեխու հետ պետք ամուսնան այդ նորմալ։ Իսկ ես էլ չեմ էտի ռազի, որ ես այդ ռախան այդ օրինին գնի։ Ես էլ չեմ իմացել դաշի, այդ տղին ես տեսա ու բաների ասացի, տղա ջան, մտածի դեմի։ Ինչ պատասխանեց ձեզ, ձեր հարցը լսեցի։ Այդ տղեն ասաց, խիստ ու տղը մտածում, ասացի, էլ ոս մտածի, իմ երեխին անչափահաս երեխայա, դու մտածում աս ինչ է սրել, քո վերջին ինչ ալակա, թա ոնց ասաց, կինը տեսել ինչ պետք է անեք, ինեն անչափահաս ու շպրտեք, հա։ Ինչ ասաց այդ տղան, ինչ ասաց։ Տղան ինձ ասաց, խիստ ու դհ մտածում։ Դու մտածի։ Ինք էքս որը։ Ծնողների հետ շփվել եք։ Ծնողների, տղայի ծնողների հետ։ Ասել եմ, հա, հա։ Ու ինչ են ասել։ Հեն սկսեցի քֆր։ Դուք որպես մայր, ուզում եմ հասկանալ, ստեղծված իրավիճակում ինչ որ մի կերպ ձեր մեղքի բաժինը զգում եք։ Ինչու՞ մեղավոր, որ ես չեմ իմացել, որ ինքը դուրս ա եկել։ Ես չեմ իմացել։ Բավջե չեմ իմացել։ Նորին կոր իծ ասած, «Մամ, մի բան ասեմ, մենակ չի նղան ասել, չի բանանոս»։ Էնոց է հիվանդ կնիք է։ Ասած, ոնց ասած, այստեղ որ կս ցավում ա։ Ես ասածի, «Խիպիկի ցավի քեզի»։ Ասած, չգիտեմ։ Երբ ա ասել, որ ցավ։ Դեպքից ինչքան ժամանակ անց։ Միչև դիմում գրել։ Հա, միչև դիմում գրել։ Գնացիք բժշկի, բա բժշկին չեք ասել, մի հատ նայի։ Բժշկը տարա, ինձ ասեց, վեր բանա, վնասվածը։ Այդ վնասվածը ո՞նց է, եթե բժիշկը չի նայում, ո՞նց է նկատում, որ վնասված արգանդը, կարա՞ք բացատրեք։ Ո՞նց է նկատում։ Առանց զննելու։ Ինքը գրեսլով։ Ինքը զննել է։ Զննել է, նայել է, չէ՞ որ։ Դուք ինձ ասեք, զննել է, ձեր քույրը պնդում էր, որ չի զննել։ Միչև մամայի հետ գնալը չէր զնել ու տենց դեղեր էր, ու երբ որ քրոջս հետ գնացել էի, այդ ցավեր ունեի, տենց գնացել էի քրոջս հետ, ինքը տենց դեղեր տվեց։ Հետո որ պատկերացրեց երևի հիվանդ, ամրացությունը։ Եկեք հասկանանք հստակ, լավ, քանի անգամ եք, քանի անգամ եք բժշկի մոտ գնացել։ Երկու անգամ։ Երկու անգամ։ Առաջին անգամ որ գնացել եք, ինչ գանգատներ եք ներկայացրել։ Առաջին անգամ որ գնացել եմ քույրիկիս հետ, ասեցի ցավեր ունեմ, այս մասերս, տենց առանց Դա որ ամսին էր, դեպքից ինչքան հետո էր։ Դե արդեն մի շաբաթ անց, տենց։ Դեպքի շաբաթ անց։ Հա, տենց ցավերը մայիսին։ Հիմա էլ դեպքից Հիմա երկրորդն է դա։ Տեսեք, մենք խառնում ենք ամեն ինչ, որովհետև դուք խառնում եք հանգամանքները։ Ճիշտ եմ հասկանում, առաջին այցը բժշկի եղել է դեպքից մոտ 1 շաբաթ անց, ինչպես դուք եք պնդում, հունվարին։ Հա։ Երկրորդը եղել է արդեն մայիսին։ Դե տենց, հա, մայիսից հետ եմ գնացել։ Շատ լավ։ Երկրորդի ժամանակ է, որ ձեզ զննել է բժիշկը եւ ասել, որ ունեք կուսաթաղանթի վնասվածք։ Ասեց, այստեղ ուզեցելա վնաս։ Այսինքն, այլ ինչ կուսաթաղանթ, չհասկաց։ Չեմ իմանում բժշկուն։ Կուսաթաղանթի թե արգանդի։ Կուսաթաղանթի։ Ահա, մենք տարբեր բաներից ենք խոսում։ Այսինքն, երկրորդ անգամ նոր զննում եղել է։
Երկրորդ անգամ զննում եղել է, բժիշկը ասեց, այստեղ կուսաթախանթի վնասվածք է եղել։ Դա արդեն մայիսին է եղել։ Հա, երբ որ մայրիկի հետ գնացել եմ։ Գնացել եք, զննել է, բուժում է նշանը, եզրակացություն գրվել է։ Չէ, որ գնացինք, բժշկուհին ասեց, ինչ որ լուրջ բան կա, ասում է, մաման ասես, չէ։ Հիմա ճիշտ ենք հասկանում, առաջին անգամ ձեզ չեն զննել, ես հիմա լրացուցիչ կրկնում եմ ամեն ինչ։ Առաջին անգամ բժիշկը ձեզ դեղորայք է նշանակել չզննելով, երկրորդ անգամ զննել է եւ ասել, որ կուսաթաղանթի վնասվածք ունեք դուք։ Հա։ Դուք այդ ժամանակ աղջկան հարցրեցիք, թե բժշկին հարցրեցիք ինչ վնասվածքի մասնախոսքը։ Մայրիկ։ Բժշկին։ Ես իրան ասեցի, հաստատա, որ այդ Իմրախան տղայա, ասեց հա, դա հա հա, իրեղ ընդերցիրի գնաց է տում, են ժամանակ, աղջիկան, խիչի ասեցիր ինձի, խիչը ասեց ես սաղ բանա մրել, իմ մեջ իմ պահալ եմ, մացխի ես պահել, ասեց չգիտը, պահացի իմ վրա զգաց, որ այդ տղան իրան ուզի պտի, բայց ոչ բան չկա։ Հիմա ուր է տղան։ Հոգնի դաթար հիմա մեր եթերում, որից հետո մենք վերադառնում ենք լսելու համար այս ընտանիքի հարևաններին, այն տեղանքի քաղաքապետին, որտեղ նրանք ապրում են, եւ ինչ պատասխանեց ոստիկանությունը կիսաբաց կուսամուտների այն հարցին, թե իրականում ինչ է տեղի ունեցել 2014-15 թվականի նոր տարվա գիշերը։ Հեռու մի գնացեք, հետաքրքիր բացահայտումները դեռևս արջևում են։ Ուրիշ դպրոց կիսաբաց լուսամուտների տաղավարում մենք վերադառնում ենք։ Եվ վերադառնալով առաջինը ձեր ուշադրությանն եմ ուզում ներկայացնել քաղաքապետի խոսքը կիսաբաց լուսամուտների զանգին, թե ինչ է տեղի ունեցել այդ տարածաշրջանում։ Հասկանալի պատճառներով չեմ նշում տարածքը եւ քաղաքապետի անունը։ Իրանց մայրիկը ամուսնացել է մեր բնակիչներից մեկի հետ։ Իրանք 4 քույրեր են, որոնցից մեկը ամուսնացած է, ընտանիք ունի, իրանց հետ չի ապրում իհարկե։ Փաստորեն ապրում են 3 քույրեր այս հասցեում, ուրեմն մեկը անչափահաս է այդ քույրերից։ Այն երկուսն էլ ամուսնացած բաժանված արդեն կանայք են համարվում։ Շատ անընտանիք են, ամուսնապսանապահ վիճակով են ապրում։ Ես ոստիկանության հետ խոսացել եմ, ինքն ինձ ասեց, որ չկա նման բան իրանց մոտ, քոր չկա։ Վերջի խոսքին եմ հատկապես ուշադրություն դարձնում, որ ոստիկանապետն ասել է, որ որևէ գործ հարուցված չէ։ Բայց կիսաբաց լուսամուտների հետ զրույցում նույն տեղանքի ոստիկանության այն քննիչը, որը զբաղվում է ձեր գործով, մեզ հաղորդեց, որ որևէ տվյալ չի կարող փոխանցել, որովհետև կա նախաքննության գաղտնիքը։ Անհասկանալի է ինձ քաղաքապետի դիրքորոշումը եւ թե ինչու է նման հայտարարություն անում այն էլ ոստիկանապետի անունից, կամ ինչու են իրարամերժ տվյալները այս դեպքում։ Ես կարծում եմ, որ համայնքի ղեկավարը իհարկե տեղյակ է, որ ոստիկանությունում կա նման հաղորդում եւ քրեական գործ հարուցված, իհարկե քնչի գործողությունները իրավաչափ են, ոչ մի տեղեկատվություն իրավունք չունի հայտնելու, քանի որ առկա է նախաքննական գաղտնիք եւ նաեւ կա անմեղության կախավարձ։ Անդրադառնամ գիշերօթիկ դպրոցի տնորենի գրությանը։ Հայտնեմ, որ քանի որ շնորհակալ ենք, որ այդքան արագ արձագանքել է կիսաբաց լուսամուտների գրությանը դիմումին եւ համապատասխան գրությունը ներկայացել, սակայն այդ գրության հիմքը պարոն Կամտիկին գիշերօթիկ դպրոցի տնորենը չի ներկայացել։ Պետք է անպայման ներկայացնել այն դիմումը, որ վերոնշյալ անձի մայրը դպրոցին է դիմել, որ սոցիալապես անապահով են գտնվում եւ ի վիճակի չեն դպրոց հաճախելու։ Այդ դեպքում այդ գրությունը կունենար օրինական հիմք։ Մյուս խնդրին ցանկանում եմ առադառնալ, իհարկե ես նույնպես հարգում եմ անմեղության կանխավարկածը եւ իր ասուցեմ, որևէ հայտարարություններ անելու, սակայն իմ միգուցե սուբյեկտիվ կարծիքն է, հայտնած տեղեկատվությունների հակասություններ կան, բնականաբար դա կարծում եմ քննիչը ինքը բացատրություններով կամ ցուցմունքներով կպարզի, իսկ ինչ վերաբերվում է հիվանդանոց հաճախելուն եւ բժշկի զնումից հետո բացահայտելուն, որ եղել է կուսաթաղանթի վնասված, տվյալ դեպքում հայտնել է, որ մորը, որ աղջիկը ունեցել է հարաբերություններ, պետք է անմիջապես դիմեր ոստիկանություն։ Այս պահին ցանկանում եմ հիշել մեկ հաղորդում, որ կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի բարեգործական ծրագրերում նույնպես իրավաբանական, փաստաբանական աջակցություն ստացավ այդ ընտանիքը, օրինական
հայկական ավանդույթով հարս էին գնացել, ուզել նշանել հղիեր 8 ամսական արդեն հարսը, եւ բժիշկ անմիջապես զննելուց ոստիկանություն հաղորդում էր տվել, որ վերոնշալ անձը անչափահաս է։ Նույնիսկ այդ դեպքում էր բժիշկ ոստիկանությունում հաղորդում տվել։ Այս դեպքում ակնհայտ է, որ բռնաբարություն եղել է, թե ոչ, ամենայն դեպս ակնհայտ է, որ եղել է սեռական հարաբերություն։ Եթե անգամ բռնաբարություն չի եղել, ապա Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը սահմանում է նույնպես պատիժ ազատազրկման ձևով անչափահասի նկատմամբ սեռական բնույթի գործողություններ կատարելու։ Դուք իրականում հերրախոսով եք հրաժարվել եւ ներկայացրել դպրոցի տնօրինությանը, որ երեխան ինչու չի գնալու, չի գալու Երևան հետ դպրոց։ Դիմում չեք գրել։ Չէ, դիմում չեմ գրել, չէ։ Պարտավոր էր պարզապես դպրոցը ունենալ այդ դիմումը։ Այո, հիմքը։ Այսինքն բանավոր հեռախոսազանգի միջոցով դա հնարավոր չէր անել։ Բնականաբար ոչ, եւ ոչ միայն հիմք պետք է լիներ, այլ նույնիսկ դպրոցի տնօրինությունը պետք է հաճախեր, որպեսզի ստուգել, եթե սոցիալապես անապահով էր, ապա այդ դեպքում պատկան մարմիններին պետք է գրություն ուղարկվեր, որպեսզի կարողանան աջակցել։ Իսկ գիշերօթիկ դպրոցում սոցիալապես անապահով ընտանիքի երեխաներն են հիմնականում հաճախում։ Ես ուզում եմ դուք բոլոր լսեք նաև հարևաններին։ Միրանք երևի պարփակված ընտանիք են, իրանք ոչ մեկի հետ գնալ գալ չունեն, շատ տահավոր ընտանիք են, ամեն բառ օգտագործում են, չեն ասում աղջիկա, հարսա, երեխայա, փոքրա, փոքր կոնկրետ ես փոքր երեխեք ունեմ, նու առաս մտածել այդ իրանց բառերը կրկնում են։ Մի քիչ վարքից լավ չեն էլի, մանավանդ են ամեն մարդ վերում են, ամեն բառ օգտագործում են, չես էլ կարագինաս բողոքում ես, նո ասում լավ եմ անում, քո մոտ չեմ վերում, ես իմ մոտ եմ վերում։ Բայց ուղի ա բռնել, ինքը փոքր երեխա, նախ 16 տարեկան ա հլը ինքը, ինքը որ ուզեր լավ ընտանիքի հարս կլներ, ինքը լավ ընտանիքի մեջ կընկներ, ինքը այդ վատ ճանապարհը բռնել ա, ու գիտի թե կյանքը դրանով էլ ավարտվում ա։ Երևի ուզում էր գործ դասավորի գլխին, չստացվեց ու ինքը այդ արդեն այդ բանով ստրես ապրում, կարելի ասենց ասած, որ չի ստացվում այդ տեղի գլխին օին բերի։ Այդ տղեն էլ արդեն ընտանիք ունի, ամուսնացածը։ Իսկ քան ժամանակ եղել է գիշերօթիկներում։ Եկավ ստեղ, ասենք, ստեղ էլ մի մանե կող կնոջ հետ ընկավ։ Հիմի անծանոթ մեքենաներ են գալի, նստում ա, գնում ա, ամիսներով, շաբաթներով, օրերով, թեկուզ Ռուսաստանից հետ ինքը պտտում։ Իրան կուլտուրական ապահում շրջապատում, որ իրան մասին ասենք վատ կարծիք չլինի, բայց դե իրան քայլերը ասենք կանգնած ենք, մեքենան գալիս է կանգնում, վրաս դուռը բացում, նստում, գնում է։ Բարոյականը չկա իրանց մոտ, ամենավերջի բարով տղամարդու նման քուր քաֆար։ Սա խոսում էին հարևանները, եւ իհարկե մեզանից որևէ մեկը պատասխանատվություն չի կրում այն ամենի համար, ինչ կարծում են ձեր հարևանները տեսնելով ձեր առօրյան։ Դե ասեմ, առաջին խոսողը այդ տղայի չգիտեմ ինչ բարեկամնա, դե դի բնական էր, որ իմ հասցեին հաստատ վատ բան պետք է խոսար, իսկ ինչ մնում է այս երկրորդ խոսողի, տենց բան հնարավոր չի, համարյա մեքենաներ են գալիս, ես գնում եմ, դես բան չկա։ Ինձ թվում է ոստիկանությունն արդեն թող հասկանա կա թե չկա, եւ իրականում ինչ է տեղի ունեցել այս նոր տարվա գիշերը։ Այո, Տիկինզինա։ Ես չեմ ուզում որևէ հետևություններ անել հարևանների խոսքից, բայց ես հետևություն եմ անում այս ամբողջ հաղորդման ընթացքից եւ ձեզանից յուրաքանչյուրից առանձնապես։ Մենք այստեղ տեսնում ենք սոցիալ հոգեբանական բարդ խնդիրներով մի ընտանիք, եւ ամենայն մանրամասներով հետ գնալուց հասկանում ենք, որ այստեղ շատ բան է արել մայրիկի վարքագիծը։ Իհարկե հաղորդման այս ընթացքում չկարողացանք պարզենք, թե դուք ընտանիքում որ երրորդ երեխան եք եւ քանի հերթական մայրիկի ամուսնու հետ եք յոլա գնացել, բայց միանգամայն պարզա, որ չեք ստացել որևէ լուրջ դաստիարակություն, կանացի դաստիարակություն։ Ձեր մայրը իր օրինակով չի ցույց տվել, թե ինչպես պետք է վերաբերվել կյանքին եւ ինքներդ ձեզ։ Բայց քանի որ հիմա դուք այստեղ եք, թույլ տվեք այդ բանը մենք ինքներս անենք։ Կյանքում ձեր անհատին եւ ձեր անձին դուք պետք է լուրջ վերաբերվեք։ Մի մտածեք, որ ամեն ինչ անհետևանք անցնում է։ Այն, որ արդեն կատարվել է, անցյալում ոչինչ չեք փոխի, բայց հիմա խնդրում եմ, հասկացեք, դուք մարդ եք, ինքներ ձեզ պետք է հարգեք։ Ինչ է նշանակում ձեզ այս 10 տարի մեծ տղայի հետ գնաք խոտի վրա պարկեք եւ ամաչեք, գոռակ, եթե դրոպեին արու ձեր դիմաց դուրս գար, դուք կգոռայեք, որտեղ վախենում եք։ Բայց տղամարդու չէիք վախենում, դրա համար ամաչում եք։ Ամաչեք հիմա։
Ամաչեք, որ ինքներ ձեր անձը արհամարել եք։ Ամաչեք, որ այսօր դուք ստիպված եք դիմակով դուրս գալ, բայց ոչ թե ես ամոթանք եմ տալիս, որ դուք առատ չշարժվեք, այլ ամոթանք եմ տալիս, որ ինքներ ձեզ չեք սիրում, չեք հարգում։ 14 տարեկան գիտնականներ ունենք մենք այսօր, դուք ասում եք ամաչեցի, որ ինքը վրա է գալիս, ես պետք է գոռամ։ Ոչ աղջիկս, ամոթը այն է, որ դուք այսօր ստիպված եք այս դեմքով նստեք։ Իմացեք, կյանքը հենց այնպես չի կառուցում, այո, ծնվել եք, եկել եք աշխարհ, մայրիկի կյանքը անհաջող է եղել, մայրիկը մանկամիտա, չգիտեմ, մայրիկը ինքը չի հասկանում ինչ է իր հետան, բայց դուք սովորելու առաջ շարժվելու ժամանակ ունեք, մի քիչ լուրջ վերաբերվեք ձեզ։ Հրեշ, լսելով և տեսնելով այս ամեն ինչը, միակ խորհուրդը, սկսեք լրջորեն փոխել ձեր կյանքը, քանի դեռ դուք դեռ գտնվում եք այն տարիքում, որ դեռ շատ բան կարելի է փոխել։ Հասկանալի է, Լեովին միանում եմ Հարգարժան հոգեբանի հայտնած կարծիքին, ընտանիքի դերակատարումը այս դեպքում ճակատագրական նշանակություն է ունեցել, հատկապես ձեր կատարած քայլերին, որտեղ չեք տեսել այն օրինակները, որոնք ձեզ չէին բերի այդ քայլերին և չէիք անի գուցե և, բայց այստեղի լսածը, կատարածը, մասնագետների խորհուրդը և հաղորդումից դուրս նույնպես իհարկե պատրաստ ենք նաև օգնել ինչով կարող ենք, որ փոխեք ձեր կենսակերպը և մոռանաք այն ամենը, ինչ որ եղել է կամ ինչ կյանքով որ ապրել եք։ Իսկապես դուք պետք է դեռ մեծանաք, կայանաք, զարգանաք, փոխվեք, ձեր մտածելակերպը պիտի փոխվի, որովհետև այն օրինակը, որ այսօր մենք քննարկում ենք, իհարկե առողջ չի և ձեզ հետագայում բացի վնասից, եթե դուք շարունակեք այդ ճանապարհով քայլել, ոչ մի լավ բանի չի կարող հանգեցնել և մի կրկնեք ձեր ծնողի ճակատագիրը։ Արկադի, ուրեմն, որքան է զարմանալի կլինի, միգուցե ամենաքիչ մեղավոր այս պատմության մեջ հերոսն է, ցավոք սրտի։ Իր միակ մեղավորությունն էն, որ ուզեցել է, այսպես ասած են, հայկական տարբերակով մեկին կպցնի, հետը ամուսնանա և այլն։ Մնացած բոլոր մեղքերը հիմա ոչ մեկը չանրադարձանք այն տղամարդուն, որը այդ արարքն արել է, այն տղամարդը, որի վիճակի ասենք 14 տարեկան երեխայի հետ մտնել սեռական կապի մեջ, իրան վրա կարելի առնվազն թքել կամ այլ բնական պահանջմունքներ օգալ, որովհետև դաժե տղամարդ կոչելը մի քիչ ինձ համար տհաճ կլինի, բայց վրեժը շատ ճիշտ ասեց, դու այն տարիքում ես, որ ամեն ինչ առջևում ա ու պոտենցիալ կա, որովհետև նաև մեր տեստերը ցույց տվեցին, բավականին լուրջ պոտենցիալով երեխա ես ու կարաս մի քիչ որ փոխես մտածողությունը և կտրվես ընտանեկան բարքերից, մի գուցե ստացվի քո մոտ ամեն ինչը։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ սկսել այնտեղից, որտեղից մենք սկսեցինք, վերադառնալով առաջինը քո կողք։ Ես չգիտեմ ինչ է եղել իրականում նոր տարվա գիշերը և միայն գիտես դու դրա մասին։ 14 տարեկանում գուցե տղամարդկանց մասին պատկերացումները սահմանափակվում են մեկով, որը ասպետ է, բայց արի ուտես, որ եթե նույնիսկ պատկերացնում է իր նրան որպես ասպետ, այդ ասպետը արդեն իր ընտանիքն ունի, ինչպես հայտնեց մեզ հարևաններից մեկը ձեր։ Մեր անլուրջ քայլերով մենք կործանում ենք ոչ միայն մեր ապագան, այլև շատ ուրիշ մարդկանց կյանքեր։ Իդեպ դա չի վերաբերում այն տղամարդուն, ում մասին խոսում էիր դու այս երեկոյի ընթացքում, որտեվ ցանկացած դեպքում եղել է պարզապես սեռական կապ քո համաձայնությամբ, թե եղել է բռնաբարություն, միևնույնն է, նրան չի ազատում պատասխանատվությունից, մի դեպքում բռնաբարության, մյուսի դեպքում պարզապես անչափահասի հետ սեռական կապի մեջ մտնելու։ Դու աղջիկ ես, որը պնդում է, որ 9 տարեկանից որոշումներ է կայացնում, ցավոք սրտի քո ընտանիքում ինչպես տեսնում ենք, չկա այն օրինակը, որին կարելի է ձգտել։ Քույրիկը, որ հարևան բասկաթորին է նստած, եւս ամուսնացած է, եղել, ունի երկու երեխա ու վերադարձել է ձեր տուն։ Գիտես ինչ, երջանկություն ուզում է մեզանից յուրաքանչյուրը ունենալ, բայց երջանկության համար բոլոր ճանապարհները ցանկալի չեն։ Այն ճանապարհները, որոնք ձեր ընտանիքում անցել են, հաստատ համոզված եղիր, որ լավագույններից չեն։ Դու այսօր նոր ես մտնում կյանք եւ ունես բոլոր հնարավորությունները կյանքդ շարունակելու։ Ու այս դիմակը իրականում դիմակ է նրա համար, որպեսզի դու կյանքում այս թողարկումից հետո երբեք խնդիր չունենաս։ Դու ուզում ես իր բաց դեմքով լինել։ Դա մեր կամքն է, որ մենք կամենում ենք ու ցանկանում ենք, որ դու այլևս խնդիր չունենաս մի միջադեպի համար, որը տեղի ունեցել օրերից մի օր։ Քեզ երջանկություն եմ, ի սրտե մաղթում։ Եվ հուսով եմ, որ առաջին հերթին կվերականգնես դպրոց գնալը։
Սա կիսաբաց լուսամուտներն են, մենք պատրաստ ենք ձեզանից յուրաքանչյուրին լսել, ձեր խնդիրը դարձնելով մերը և իհարկե պատրաստելով հեռուստատեսային թողարկում։ 060 50 33 17, եթե զանգահարում եք Հայաստանից, եթե արտերկրից, ապա օգտագործեք +374 կոդը։ Այսօր այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։